նյութական կորուստը կազմում է ավելի քան 5 միլիարդ դոլար։ Միայն քաղաքացիների նյութական կորուստը համայնքների, կազմակերպությունների պետության քաղաքացիական կորուստ օբյեկտների կազմում ավելի քան 10 միլիարդ դոլար։ Ահա ինչ են պատճառը սրանք մեր ժողովրդին։ Եվ միայն կենսաբանական մեծամասնության սկզբունքով, ուժով, սպառնալիքով, վիրավորանքով են փորձում լուծել իրենց խնդիրները։ Սիրելի հայրենակիցներ, մեր ժողովուրդը ինքը պետք է որոշի, թե ով է զբաղվելու իր իրավունքների պաշտպանության խնդիրներով առաջիկա 4 տարում քաղաքացիական նախաձեռնության կողմից առաջադրված և ընդդիմության կողմից պաշտոնապես առաջադրված թեկնածու, թե գլխավոր դատախազի ընկերուհիներից մեկը։ Ժողովուրդը իշխանության տերը, որը դարձել է խաբրիության զոհ, այս նույն մարդիկ 2018 թվականին ինչ էին խոստանում մեր ժողովրդին։ Տիկին Թոմասյանին է դավաճան անվանում, մարդով որ հավատարիմ ամենացել իր սկզբունքներին, և այս դավաճաններից ազատել է ինքնին է։ Եվ հայ ժողովուրդը իր վճռական կամքով ընտրելու է իր իրավունքները պաշտպանող սահմանադրական պաշտոնյային և ստանալու է այդ հանրային ծառայությունը բարձր որակով։ Ես շնորհակալություն եմ հայտնում իմ սիրելի ժողովրդին աջակցության համար, և գիտեմ, որ այն հիմա ինչ տեղի է ունենում, դա ընդամենը սկիզբն է, սկիզբ է մի գործընթացի, որը կսակելու է միայն մեկ հաջողությամբ. Հայ ժողովուրդը վերադարձնելու է իրեն իր օրինական իշխանությունը, և այդ իշխանությունը ծառայելու է մեր ժողովրդի անվտանգությանը, խաղաղությանը և բարեկեցությանը։ Կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է Արցախի Հանրապետությունը, կեցց է հայ ժողովուրդը Հայաստանում, Արցախում և ողջ աշխարհում։ Շնորհակալություն։ Ես ավարտեցի, Տիկին Թոմասյան։ Ավարտեցի։ Այ, վերջացրեք, ժողովուրդ։ Բարի քաղաք։ Բայց ի՞նչ ամեն դեպքում։